Ակոստերտի խմբագրապետ Հրանդինքի սպանությունից 9 տարի անց այսօր Երևանում մի խումբ ակտիվիստներ դիմեցին քաղաքապետ Տարոն Մարգարյանին մայրաքաղաքի փողոցներից մեկը Պոլսայ հրապարակախոսի անունով կոչելու առաջարկով։ Ստորագրահավաքի կազմակերպիչ Նոր Զարթոնք նախաձեռնության անդամ Պոլսահայ Նշան Գյուրեհը ազատության հետ զրույցում կարևորեց, որ դինքին Երևանում հիշում են։ Պետք է որ մենք քննարկենք, որովհետև ասիկան մեն բադիվն է։ Գավը քանտի անունով քանտին ռազմայքը Հայաստանը հիշում է քեզ կարգախոսին միացել են նաև Հայաստանում ապրող քրդեր։ Զագրոս քրդական թերթի լրագրող Հարուն Հևին տարիներ առաջ Թուրքիայից Հայաստան է տեղափոխվել։ Հրանտը հայերի, թուրքերի, քրդերի միասնության ոգին էր։ Գոնե Հայաստանում նրա մասին պետք է պատմեին։ Օրինակ փողոցում շատերը նրան չեն ճանաչում։ Գիտեն, որ նրան սպանել են, համարում են, որ դա սովորական երևույթ է, քանի որ թուրքական պետության գործն է, Օսմանյան շրջանից մնացած ավանդույթ։ Մենք, որպես Հրանտի հետևորդներ, չպետք է մոռանանք նրան, քանզի Հրանտին մոռանալով մենք էլ ենք մոռացվում։ Հավաքվածները քաղաքապետարանից երթով շարժվեցին դեպի Հանրապետության հրապարակ, որտեղ Հրանդինքի հիշատակին նվիրված մոմավառություն տեղի ունեցավ։ Ոճրագործությունից 9 տարի անց այսօր Ստամբուլում էլ հարյուրավոր մարդիկ կրկին փողոց են դուրս եկել։ Բոլորս Հրանտ ենք, բոլորս հայ ենք, ուսուսի են դեմ ֆաշիզմի, Հրանտի համար, արդարության համար կարգախոսներով։ Սպանության իրական մեղավորներին բացահայտելու պահանջով ցուցարարները հավաքվել են Ստամբուլի կենտրոնական Թաքսիմ հրապարակում, ապա շարժվել Ակոսի խմբագրատան նախկին շենքի ուղությամբ, որի դիմաց սպանվեց դինքը։ Դինքի սպանության գործը մինչ օրս ամբողջությամբ չի բացահայտվել, չնայած մարդասպանը հայտնաբերվել և դատապարտվել է։ Դինքի ընտանիքն ու նրա իրավունքների պաշտպանությունը ստանձնած փաստաբանները շարունակում են պնդել, որ սպանությունը նախապես ծրագրավորված է եղել հանցավոր խմբավորման կողմից։ Անցած տարի գործը նոր ընթաց կտացավ, երբ մեղադրանք առաջադրվեց 26 պատկան մարմինների, այդ թվում Ստամբուլի նախկին ոստիկանապետին, հետախուզական վարչության ղեկավարին և մի շարք պաշտոնակատար անձանց։ Սպանության պատվիրատուներին բացահայտելու պահանջով այսօր Թուրքիայի իշխանություններին է դիմել նաև ՀԿ-ի մամուլի ազատության հարցերով հանձնակատար Դյունյա Միատովիչը, հույս հայտնելով, որ դատաքննության վերջին զարգացումները կօգնեն հայտնաբերել և պատասխանատվության ենթարկել հանցագործության հետևում կանգնած մարդկանց։ Դինքի սպանության գործով հաջորդ դատական նիստը կկայանա մարտի 4-ին։